Ինչ զգացողություն ունեք, ինչ տեսեք։ Ինչ զգացողություն։ Գիտեք, որ իմ հետ տեղի ունեցավ ու որ շատերը ականատես եղան, թե ինչպես կարան 4 ոստիկան խոշտանգեն մարդու, վերջում ինքը հայտնվի բանտում, ուղղակի չգիտեմ, էլ են, որ ամեն անգամ տեսնում ենք, իհարկե, քանի տարի է, տեսնում ենք, թե ինչ էր կատարվում, ինչ կարգի իրական բեսպրեձելներ է լինում, բայց ինձ որ ամեն անգամ իրանք ապացուցում են, որ չէ, իրանք պատրաստ են ու ունակ են ավելինի, ու այս առումով իհարկե մենակ ես չեմ, նաև գիտենք այսօր ինչքան ուրիշ մարդիկ կան, էլի շինծու, ինչ որ հիմար մեղադրանքներով գտնվում են բանտում, այնպես որ այս առումով ես նրանցից մեկն եմ ու հույս ունեմ, որ բոլորն էլ շուտով կլինեն ազատության մեջ։ Քոչարյան, դուք մանդատ ներդրեցիք հատուկ նրա համար, որպեսզի կալանքից եւս ազատվեք։ Ես հիմա չեմ պատրաստում խոսել մանդատից, պատգամավորական այդ ամեն ինչից, այս ամեն ինչը իմ համար անկեղծ ակնկալ էր։ Հիմա կարևորը, որ ես դրսում եմ, մնացածի մասին երևի հետո առիթ կլինի կխոսենք։ Դա պլանավորած չէ։ Դրա մասով ես ամեն դեպքում իմ համար ես ամեն ինչ անակնկալ էր, վերջերս։ Բայց որ նորից շարունակելու են, այսինքն պատգամավորական մանդատի ձերկելու հարցը կգա արդեն։ Ինչպես։ Պատգամավորական մանդատի ձերկելու։ Ժողովուրդ, այս մարդկանցից ես ամեն ինչը սպասում եմ, որ ամեն ինչը ընդունակեն, որովհետև ասում են, ինչ իմ հետ տեղի ունեցած, սա ուղղակի միա զավեշտ էր ու ավելի սրա վրա է պետք ուշադրություն դարձնել, իսկ մնացածի մասին երևի հետագայում առիթներ կլինեն խոսելու։ Հիմա մի քիչ ավելի մասին, մի քիչ ավելի մանրամասն կասեք, ինչպես է անցել այս ավելի քան 1 ամիսը քրեակատարողական հիմնարկում։ Ինչպես որ երևի սովորական կալանավորի պես, այսինքն այդպես անցել։ Չգիտեմ ինչն է կարելի հարցնում։ Չգիտեմ, պահման պայմանները, ձեր զգացողությունները։ Պահման պայմանները սովորական, ինչպես որ բոլորին նա, այդպես ամեն դեպքում ինչ որ ընկճվելու հարց չկար, բան չկար, ինչքան էլ որ տեսնում ես ինչի համար են քեզ պահում, գիտես որ քո վրա ինչ որ սուցուցմունք են տալիս ու դրանով վերում փակ պահում են, իհարկե ամենահաճելի զգացողությունը չէ։ Բայց նաև հասկանում ես, որ պայքարա, պայքարի մեջ ովքեր են քո դիմացս կանգնած, ինչի են ընդունակ ու այդ առումով չես ընկճվում, պայքարում ես, շարունակում ես, առավել եւս որ գիտես մենակ դու ես, ինչքան նաև շատ ուրիշ արժանավոր մարդկանց են այսօր ելի այսպես ծիծաղելի մեղադրանքներով ամեն գնով պահում։ Պարոն Քոչարյան, ներողություն, ձեր մանդատը վերցնելը կարող ենք համարել քաղաքական գործունեությամբ զբաղվելու մեկնարկ։ Ինչպես եք նաև պատկերացնելու ձեր աշխատանքը։ Տեսեք, հիմա ունենք փաստ, այն ինչ կա։ Մնացածի մասին այդ մասով հետո արդեն կլինի խոսեք։ Կներեք, էլի։ Ես դուք ասում եք, ձեզ ազատությունը սահմանափակել են, սա անօրինական է խոշտանգումների մասին, խոսում, բայց օրինակ քննարկումներ կան այս ֆոնին, ասում են օրինակ Լևոն Քոչարյանը պետք է ուրախ և երջանիկ լինի, որ այս ամեն ինչը չի ավարտվել գնդակահարությամբ, որովհետև տեսել ենք, որ նախկինում ցուցարարներին Երևանի կենտրոնում ամեն անգամ հիմա թող գնան այդ նույն մարդիկ, ովքեր խոսում էին գնդակահարություններից, ասում էին մի շաբաթում կգան, կբացահայտենք, չէ, իրանք էին ասում, այսպես թող գնան, ճիշտ ասած ձեր հարցը չեմ հասկանում, հասկանում ինչ որ ուրիշ բան է, երանգ եք ուզում հաղորդել, բայց նաև այս մարդիկ հենց շատ բաներից բողոքելով եկել են ու ասել են ինչ-որ բաներ չեն կանել ու ինչ-որ բաներ սխալ ա եղել։ Ձեզ ինչի ա թվում, որ եթե ես ասում ինչ-որ բան սխալ ա, ուրեմն նկատի ունեմ, որ նախկինում ինչ եղել ա ճիշտ ա եղել, էլի, հարցի կոնտեքստը մի քիչ ճիշտ չի։ Հիմա փաստացի կա այն ինչ կա, այն ինչ արել են, նույնիսկ մարդիկ, ովքեր կարող ա մեզ չեն ընդունում, ինձ չեն ընդունում, չեն սիրում ինչ-ինչ պատճառներով, բայց մեկ ա, որ տեսնում ասում են լավ ժողովուրդ, հանելու բան չի, որովհետև այնքան ակնհայտ ա այս ամեն ինչը, էլի։ Մնացածի մասին հետագայում երևի առիթներ կխոսենք հետագայում։ Շնորհակալություն։